Alo. Օֆելիանա. Ահա իմացա, նույնիսկ մի քիչ զարմացա։ Ես մի կարևոր բան եմ մոռացել ձեզ ասել։ Երեխայիս հետ է կապված։ Հա։ Ես գիտեի ու մատվել երեխոն Ֆլորան, բայց մոռացել էի այդ մասին ասել։ Ո՞նց է մոռացել եք։ Լսեք, այդ ինչ եք ասում, ես նույնիսկ ռեստորան տարա, որպեսզի այդ մարդկանց տեսնեք ու համոզվեք, նրանք են թե չէ։ Դե հիմա ինչ անեմ, հիշողության հետ խնդիր ունեմ, պատահական հիշեցի։ Ինչ եք հիշել, ովքեր են նրանք, անուններն ասեք։ Ֆլորան երեխային իր հարազատ եղբորն էր տվել, եղբորը և հարսին։ Լավ, ոնց կարող էիք դուք նման կարևոր փաստը մոռանալ։ Այդ նրանցա, որ ես հետո եմ իմացել, որ այդ մարդը Ֆլորայի եղբայրն է։ Մի անգամ Ֆլորան պատահական վերանից թռցրեց։ Հիմա ամեն ինչ ընկնում է իր տեղը։ Հիմա ամեն ինչ ընկնում է իր տեղը, ահա թե ինչի էր նա վախենում անունները տալ։ Վախենում էր, որ կխլեմ երեխային եղբորից։ Բայց մի րոպե, Ֆլորայի եղբայրը իմ հիշելով մահացել է։ Ինչ-որ ավտովթարից, տենց ինչ-որ բան հիշում եմ։ Լսեք, ձեր հիշելով, հա, քանի դեռ ինձ ինֆարկտի չեք հասցրել, նրանց անուններն ասեք, մնացածը ես ինքս կպարզեմ, հասցեն ասեք։ Բայց ոնց որ ավտովթարից մահացել են, բայց չգիտեմ, այդ եղբայրներ թե մեկ ուրիշներ։ Լսեք, տիկին ինձ հասցեն տվեք, ասում եմ։ Ֆլորայի հայրական տանն էին ապրում, բայց քանի որ Ֆլորան ամուսնացած չէր, իրանց հետ այդ տանն էր ապրում։ Լսեք, հասցեն ասեք ինձ։ Այդ են տունն է, որ Ֆլորան Ամերիկա մեկնելուց առաջ վաճառեց, իրոք երևի հենց այդ եղբայրն է ավտովթարից մահացել։ Ես դեռ սպասում եմ, որ ինձ հասցեն ու անունը կասեք։